Ես Մուրազ Գրիգորյանն եմ, ներկայացնում եմ Էրոդեն ստոմատոլոգիական կլինիկան, որը հագեցված է գեր ժամանակակից թվային տեխնոլոգիաներով, մասնավորապես գերմանական ցարեքս Իրոնա կատկամ համակարգով, որը հնարավորություն է տալիս մի քանի ժամվա ընթացքում ունենալ կերամիկական վինիլներ կամ ատամնային պսակներ։ Ոնց էր կոչվում այդ համակարգը, ցերեք։ Ցերեք Սիրոնա կատկամ համակարգ։ Գիշերը չեք անում։ Չենք անում։ Գիշեր ցերեք։ Ցերեք համակարգ, ինչ էր դա տալիս մեզ, բութիս մի հատ նորից ասեմ։ Չէ, ավելի ժորթին ավելի, նու չնայած բոլորն էլ հասկացան արդեն, այսինքն էլ հերթ չես կանգնում, երկար չես սպասում, 2-3 ժամվա ընթացքում, չէ՞, ճիշտ գիտեմ, որովհետև գովաստում ես եմ նկարահանվել։ Շանթ Digital TV։ Ներբեռնիր և դիտիր ամենօր։